Pun TV հարգելի ունկնդիրներ, ողջունում եմ բոլորիդ։ Ես Տիեզերք նախաձեռնության համահիմնադիրներից Ադամ Ստեփանյանն եմ։ Մենք եւ Pun TV-ն շարունակում ենք տիեզերական թեմատիկայով մեր ոդքասթների շարքը եւ դրանցից հերթականի շրջանակում մեր հյուրը Վյաչեսլավ Պետրոսյանն է, ով աստղագիտության ոլորտում միջազգային օլիմպիադայի բրոնզե մեդալակիր է։ Ողջույն Վյաչեսլավ։ Ողջույն։ Ինչպես ես։ Լավ, շնորհակալ եմ։ Շնորհակալ ենք, որ ընդունեցիր մեր հրավերը ու եկար մեր հետ ոդքասթ անելու։ Սկզբի համար կուզեմ պատմես քո մասին, ինչով ես զբաղվում, որտեղ ես սովորում։ Զբաղվում եմ ֆիզիկայով, աստղագիտությամբ, ինչպես հասկանում եք, 12-րդ դասարանը ֆիզմատ դպրոցում եմ սովորում, ու ինչպես նշեցիք, մեդալակիր եմ աստղագիտության, ես տարի բերեցի, այս քանը երևի։ Իսկ հեշտ տվես քեզ այդ մեդալը վաստակելը։ Մոտ 2 տարի պարապել եմ, պարապելուց հետո։ Քրտանջան պարապմունքի արդյունքը մի խոսքով։ Վյաչեսլավ ջան, իսկ ապագայի հետ կապված ինչ պլաններ ունես, որտեղ ես ուզում շարունակես ուսումդ։ Ուսումս ուզում եմ շարունակեմ արտասահմանում, մի քանի համալսարաններ կան, որ նպատակ ունեմ դիմեմ ու կընտրեմ ամենալավը, երևի այդտեղ կսովորեմ։ Ամենայն հավանականությամբ ֆիզիկայի ուղղությամբ, աստղաֆիզիկա, այդ ուղղությամբ կսովորեմ, ավարտելուց հետո երևի գիտական աշխատանքի մեջ կմտնեմ ու միգուցե Հայաստան կվերադառնամ, այստեղ կաշխատեմ։ Ես ոսկանավոր տեղակ եմ, դու լաբորատորիա հիմնելու նպատակներ ունես Հայաստանում։ Մտածում էի տենց լաբորատորիաներ տարբեր ուղղություններով, հիմնականում աստղաֆիզիկա ու ֆիզիկա, նաև Հայաստանում լաբորատորիաներ բացենք հետագայում, որը համ հետաքրքրությունը կմեծացնի, եթե ինչ-որ լուրջ բաներ կարող ենք լուրջ թեմաների վրա աշխատել ու հետաքրքրությունը կմեծանա ու նոր արդեն փոքր սերնդից էլի ավելի շատ մասնագետներ, կադրեր կգան, ու հուսով եմ այդ ձևով կրթական մակարդակը կփոխի, կկարողանանք վարչացնենք։ Մի խոսքով քո պլաների մեջ մտնում է նաև ուսում ստանալուց հետո Հայաստան վերադառնալը։ Հա, Հայաստան վերադառնալ կամ ՎԶՆ Հայաստանում լաբորատորիա բացել, Հայաստանում աշխատանք անել։ Հասկացա։ Վյաչեսլավ ջան, որքանավոր ես եմ նկատել, օրինակ պատանիների շրջանում դիեզերքի ու աստղագիտության վերաբերյալ հետաքրքրությունը այդքան էլ մեծ չէ, չնայած վերջին շրջանում որոշակի աճ եմ նկատում։ Կուզեի քո տեսածը պատմես, որովհետև կարելի ասել դու ես պատանի ու քո շրջապատի կամ ոչ միայն քո շրջապատի մասին խոսես, որքանով են իրենք հետաքրքրված դիեզերքով ու աստղագիտությամբ։ Հիմնականում իմ շրջապատը, եւ որ խոսում ենք ֆիզմատ դպրոցում եւ այլն, ծանոթացած եմ բավական ֆիզիկային ու աստղագիտությանն էլ, ու շատերը այդ ուղությամբ են շարունակում, բայց իմ շրջապատից դուրս ընդհանուր պետության մակարդակով լավ անկում ապրում, հա, այդ հետաքրքրության մակարդակը ու ընդհանրապես տեղեկացված լինելը։ Ես կասեի անկում եղել է, բայց վերջի շրջանում որոշակի հետաքրքրվածություն ամեն դեպքում կա, թեկուզ կապված հենց նաև Star Wars փառատոնի հետ։ Հա, Star Wars փառատոնը, ձեր տիեզերքը ինչ որ ձևով ասում է, հա, աջ երևի կա այդ հետաքրքրության փոքր երեխաների շրջանում, բայց կարծում եմ մեկը բավական քիչ է արդեն։ Իսկ ինչ քայլեր են քո կարծիքով անհրաժեշտ այդ հետաքրքրությունը բարձրացնելու համար։ Ավելի շատ միջոցառումներ Star Wars-ի նման, թեկուզ Star Wars-ի մակարդակի չէ, բայց Հայաստանում անընդհատ իրականացվում են միջոցառումներ ու ընդհանրապես կրթության մեջ, գիտենք, աստղագիտությունը անցնում են կես տարի դպրոցում ու շատ քիչ է ու մեծ տարիքում են անցնում, դրա համար հիմնականում մարդիկ անտեղյակ են ու փոքր տարիքից կարծում եմ կարան ինչ-որ հետաքրքիր միջոցառումներ թեկուզ ամեն դպրոցում անցկացնան, ինչ-որ մասնագետների կանչեն, որոնք հետաքրքիր բաներ կպատմեն դիեզերքի մասին, տենց հետաքրքրություն կստեղծվի երևի։ Նման միջոցառումներից էր Space Camp 2022-ը, որին դու մասնակցել ես, կցանկանայի քո տպավորություններով կիսվես այդ միջոցառման վերաբերյալ
ու առավել հետաքրքիր դրվագների մասին պատմես, որ մենք էլ իմանանք։ Space Camp-ը ամառային դպրոցեր ու ճամբար, որտեղ եւ հանգստանում էինք ու եւ աստղագիտության մասին հետաքրքիր միջոցառումներ էին լինում։ Օրինակ մենք հրթիռներ, փոքրիկ հրթիռներ էինք պատրաստում, բաժանվել էինք փոքր խմբերի ճամբարում ու մասնագետների օգնությամբ իրենց նախագծերով հրթիռներ էինք պատրաստում, որոնք բաժանում էին ու վերևի մասը անջատվում էր, հետո պարաշուտով իջնում էր, ու մենք տարբեր մեկ փնտրելու հրթիռները, հա, ու հրթիռների մեջ այնտեղ տարբեր բաներ գրված բաներ էին գրում, կամ նաև միջատ էին կարծեմ մի խումբ միջատ էր դրել, միջատ եզրագնաց, այնտեղ տարբեր կինոդիտումներ կային, հետաքրքիր լեկցիաներ էին լինում, դասախոսություններ էին լինում ընդհանուր առմամբ, ու մասնակցություններ բաց էր, այսինքն դիմում էիր լրացնում ու եթե անցնում էիր այդ process-ը, արդեն ուղակի գնում էիր, ու առաջի Space Camp-ին նման հնարավորություն չկար, քանի որ այնտեղ դեռ սկիզբներ ու փորձում էին առաջի անգամ ոնց կստացվի։ Այդ ժամանակ մենակ հանրապետական օլիմպիադաների մրցանակակիրներն էին, իսկ հիմա արդեն ցանկացած մարդ կարող դիմեր ու անցնելու դեպքում հետաքրքրություն հաստատ կմեծանար։ Process-ը կոչված ինք ինչ որ հարցեր էին, թե ինչ որ քննություններ, սկզբում ստանդարտ ուղակի լրացնում էր կոտեվյալները, ու այնտեղ մի փուլ կար քննության, այսինքն աստղագիտ 10 հարցեր կարծեմ աստղագիտության մասին, ինչ որ դժվար խնդիրներ չէին, այլ մտածելու ինչ որ լոգիկայի խնդիրներ, ու հետո այդ շարադրությունը իր գրում, շարադրություն չէ, այլ կարճ մի քանի բանով, թե ինչ ես ուզում մասնակցես, այդքանը։ Հետո արդեն իմանում է իրանցալը, թե չա։ Այդ շարքի միջոցառումներից էր նաև Starmus-ը, այսինքն ոգևորություն պարգևող, Բաքի Starmus-ը ի տարբերություն Space Camp-ի համաշխարհային միջոցառում էր, ու Հայաստանին բախտ վիճակվեց այս տարի միջոցառումը անցկացնել հենց այստեղ։ Դու մասնակցել ես Starmus-ին, ճիշտ է, եթե չեմ սխալվում։ Որքանով էս կարևորում այդ տիպի հռչակավոր միջոցառման անցկացումը Հայաստանում։ Հա, իսկականից հռչակավոր, որովհետև տարվա մեջ մի անգամ Starmus-ը լինում, նույնիսկ այս վերջի մի քանի տարում չէ լինում, COVID-ի հետ կապված, ու ամենամեծ երևի փառատոնն է, որը հավաքում է բոլոր գիտնականներին աշխարհի, աստղագետներին ու ոչ միայն, ու նաև բոլոր երաժիշտներին։ Նպատակը հենց Starmus-ի այն է, որ աստղագիտությունը կապել բոլոր մնացած գիտությունների ու արվեստների հետ, ու այդ առումով հետաքրքրություն առաջանում է ոչ միայն գիտնականների ու գիտությամբ զբաղվողների, այլ ընդհանուր առմամբ բոլոր մարդկանց մոտ, որ հասկանան գիտության դերը ու նշանակությունը։ Իրականում շատ լավ է, որ Հայաստանում տենց բան եղավ, ուղղակի վատ է, որ մեկա այդ նման մասշտաբի փառատոնի ներուժը ամբողջությամբ չկարացան օգտագործենք ստինց, որովհետև մեկը, որ հետաքրքրվածների հենց քանակը քիչ էր, այսինքն կարին շատ ավելի շատ մարդիկ մասնակցեին այդ փառատոնին, ու ուղղակի բաց ինչ-որ միջոցառումներ կային շատ հետաքրքիր, որոնց կարային մասնակցեին, ուղղակի համ կարծում եմ տեղեկացված չէին լավ, համ էլ հետաքրքրությունը ոնց ասեցինք այդքան էլ չկա, էլի պետքա նենցանել, որ փոխվի մի քիչ։ Բացման առողջության ժամանակ ես ներկայ էի, ու իրականում շատ քիչ ազատ տեղեր աչքովս ընկան։ Հա, այդ բացման առողջության դար, որովհետև համերգել էր լինելու։ Հա, այսինքն երաշտությունը ավելի շատ մարդու էր գրավել։ Ահա։ Իսկ մնացած լեկցիաների մեջ ժամանակ, այսինքն ավելի քիչ մարդ, շատ ավելի քիչ մարդիկ էին։ Տրանոր։ Starmus-ի շրջանակում Հայաստանային ժամանել բազմաթիվ անվանի հյուրեր, ում հետ էս հասցրել լուսանկարվել, շփվել, ինչ տպավորություններ ունես նրանց մասին։ Շփվել եմ հիմնականում շատերի հետ, եմ շփվել, իսկ նկարվել կարծեմ եվրոպական տիեզերական գործակալության, European Space Agency նախկին տնօրենի հետ, Ջեյմս Բախյանի, Թոնի Ֆադելի, սկան երևի հայտնի դեմքերից հիշամ, ու հետաքրքիր զրուցել ենք հիմնականում Ջեյմս Բախյանի հետ, զրուցեցինք Star Party-ին Գառնիում, մենք մի քիչ առաջ խոսում էինք,
որ ես աստղադիտակի պատասխանատու էի, պետք եմ ունեի, ու այդ աստղադիտակը մեր գարնիի տաճարից հենց ներքև էր գտնվում, իսկ Ջեյմս Վաղյանը գարնիի տաճարում էր այդ պահին, ու երկար ժամանակ չէինք կարող խոսենք, վերջում տենց որոշեցինք, որ կարանք դիտակը մի 10 րոպեով թողենք, ու զրուցեցինք Ջեյմս Վաղյանի հետ, վերջում նկարվեցինք, դիտակը հիմա կարգին վիճակում է. Ոչ մեկ ձեր չի տվել դիտակ. Ջեյմս Վաղյանը ծագումով առաջին հայ տիեզերագնացն է. Ուզում եմ քո հետաքրքրությունների մասին մի փոքր պատմես, տիեզերքի հետ կապված, օրինակ որ ոլորտն է քո համար ավելի գրավիչ, տիեզերագնացությունը, տիեզերական սարքաշինությունը, թե հենց աստղագիտությունը, աստղաֆիզիկան, որով ես ավելի շատ տարված? Այդ երկուսն էլ, երկու բնագավառն էլ շատ գրավիչ են ու իրար հետ կապված են, այսինքն դրանք առանձին շատ քիչ տեղեր կարաս հանդիպես կամ չհասկարա ընդհանրապես, որպես նպատակ աստղաֆիզիկան ավելի հարմար եմ տեսնում, որովհետև ինձ ավելի դուր է գալիս, որ մաթեմատիկորեն ինչ-որ բանաձևեր ունես ու այդ ամեն ինչից հասկանում ես ֆիզիկան, այսինքն դու տանում ես շրջապատում ինչ-որ երևույթներ, մաթեմատիկորեն դրանք բնութագրում ես, հետո այդ բնութագրածից ինչ-որ ուրիշ բաներ ես մաթեմատիկորեն ստանում ու նոր դրանից հասկանում ես, որ ֆիզիկայում ավելի լուրջ բաներ էլ կան, տենց օրինակ շատ-շատ օրինակներ կան, օրինակ սև խորոշների հայտնաբերումը մաթեմատիկայով սկսում եղել ու մեծ պայթյունը էլի մոդելավորվում է մաթեմատիկորեն ու սկսում մոդելավորում են, հետո հետո ասում, հա, ու այդ մոդելներից ընտրում են ամենահարմարը, որը մեր տիեզերքը, մեր շրջապատը ամենալավն ու ամենահեշտ ձևով է բնութագրում ու վերցնում ենք, օգտվում ենք դրանից, իսկ տիեզերագնացությունը երևի սաղի մոտ էլ կնձ վանկարտ տիեզերագնաց դառնալ, ավելի շատ երազանքը, բայց էլի չեմ բացառում, որ տիեզերագնացություն, տիեզերական սարքաշինություն էլի բավական հետաքրքիր է, ու որ խոսում էինք լաբորատորիաների մասին, այդ լաբորատորիաները հենց մեկը կարող են զբաղվել տիեզերական սարքաշինությամբ ու Հայաստանում էլ զարգացնում տիեզերագնացությունը։ Այսինքն ստացվում անենց, որ տիեզերական սարքաշինությունը օգնում է փաստացի ստանալ քո ասած խնդիրների լուծումը, այսինքն սարքերը ստեղծում են, որոնք ուսումնասիրություններ են կատարում, ու ըստ այդ ուսումնասիրությունների ստացվում են հարցերի պատասխաններ ու լուծվում են խնդիրներ, ու այդ սարքերից ամենահայտնիներից մեկը կամ երևի ամենահայտնին Ջեյմս Վեբ տիեզերական աստղադիտակն է, որը նախորդ տարվա դեկտեմբերին ուղարկվեց տիեզերք։ Այս աստղադիտակը յուրահատուկ է նրանով, որ նախ ամենահզորն է տիեզերքում եղած աստղադիտակներից, ու դրա շնորհիվ հնարավոր է լինելու ստանալ բազմաթիվ հարցերի պատասխաններ, սկսած մեծ պայթյունից, տիեզերքի ծագումից ու զարգացումից, մինչև այլ մոլորակներում հնարավոր կյանք, էկզոմոլորակներում, ու այս թեմայով կուզեի քո կարծիքը իմանալ, որքանով ես տեղյակ Ջեյմս Վեբից։ Նախ դեռ ասեմ, որ դեռ Ջեյմս Վեբը ամենամեծն է տիեզերքում, 2027 թվականին կարծեմ 39 մետր դրամագծով դիտակա պատրաստում է տիեզերք ուղարկել, բայց երևի կհետաձգվի այդ թիվը, բայց ամեն դեպքում Ջեյմս Վեբը 6.5 մետր դրամագծ ունի համեմատության համար, բայց տիեզերքում ամենամեծն է, բայց երկրի վրա ավելի մեծ դիտակներ էլ կան, բայց այդ տիեզերքում լինելը շատ մեծ առավելություն է, որովհետև մթնոլորտը չի խանգարում ու շատ ավելի հստակ պատկերներ են ստացվում, շատ ավելի հեռու տիեզերք, մեծ հեռավորություններ կարող ենք տեսնել, տարբերել իրարից, այսինքն երկու մարմին, ու Ջեյմս Վեբը այդ առումով շատ ուժեղ սարք է, ինքը ինֆրակարմիր ալիքների վրա է աշխատում հիմնականում, այսինքն երկար ալիքներն են, դրանք այն ալիքներն են, որոնք հեռու տիեզերքից են եկել ու դրանք երկարել են, որովհետև տիեզերքը մեծանում է, աչքին տեսանելի չեն, չէ՞ նաև, հա, մարդը կարող է մենակ այն լույսը տեսնի, որը ոնց որ ինչ-որ շարավիղ կա տիեզերքում, որից հետո մարդիկ չեն կարում տեսնեն, բայց մոտավոր տիեզերքի չափերը ու այն, որ մենք տեսնում ենք, նույն կարգի են, մոտիկ են,
ու Ջեյմսը հենց մեր տեսանելի տիեզերքի հետ ամենահեռու սահմաններին է հասնում, երբ որ տիեզերքը դեռ լրիվ նորացին էր, հա, ու հենց նկարել է Ջեյմսը 13 միլիարդ լուսատարի հեռավորության վրա գալակտիկայի նկարել, որը ամենահեռու գալակտիկան է երբևէ նկարած, այսինքն մի տարի էլ չկա, որ տիեզերքում արդեն ռեկորդակիր է։ Հա, ու շատ խնդիրների լուծումներ են գտել Ջեյմս Վեբի օգտագործելու համար, օրինակ Ջեյմս Վեբը գիտենք, որ դեկտեմբերին էին արձակել, բայց ինքը դեռ երկար ժամանակ գնում էր ուրիշ կետ, Լագրանժյան կետ էր գնում, այդ ընկետն է, որ երկրի հետ միասին նույն պարբերությամբ պտտվում երկիր արև համակարգի շուրջ, Լագրանժի L2 կետի մասին է, չէ՞ խոսքը։ Հա, այտենց մի քանի կետեր կան, 6 կետ են, ավելի շատ ոչ թե կետ, այլ տարածք են տիեզերքի փոքրիկ, որտեղ մնալով հավասարակության վիճակում կլինի, ու L2-ը ընկետն է, որ արևն է երկիրը ու նոր L2-ը, այսինքն մի ուղի վրա հակառակ մասերում են գտնվում, ու այդ կետում երկրի ու արևի չափերը մոտավոր հավասար են, երկիրը մի քիչ փոքր է, այդ էլ է հենց խնդիրների լուծում, որ արևը շատ չտաքացնի սարքը, որովհետև նման ճառագայթների երկարությունների դեպքում պետք է ցածր ջերմաստիճանի լինի, որ աղմուկ չառաջանա ջերմային, այդ է, ու բացի դրանից լուսինն էլ չկա, երկիրն էլ չլինում, նրա հաշվին, որ հինգ հատ ինքը թիթեղը նավակի պես պաշտպանված թիթեղով, որոնք ուղահայաց են այդ երկիր, արև, Լագրանժյան երկու կետ ուղին, ու դրանք զգալիորեն փոքրացնում են ջերմաստիճանը, Ջեյմս Վեբի կարծեմ 30 կելվինը հենց դիտակի մոտ, 30 կելվինը շատ ցածր ջերմաստիճանը, 0 կելվինը բացարձակ 0-ն է, այսինքն դրանից ցուրտ չի կարա լինի, հա, այդ լուծումներից մեկն էր։ Ջեյմս Վեբը արդեն շատ նպատակներ ունի, ու նախատեսվում է, որ 10, սկզում նախատեսվում էր, որ 10 տարի կաշխատի, հիմա մի քիչ նենց ստացվեց, որ նենց ուղարկեցին իրան, վառելիք շատ մնաց, նայեց էլ է, հա, ու այդ վառելիքը նրա համար է, որ ինքը պարբերաբար եթե շեղվում է իր դիրքից, հետ վերադարձնեն, հիմա այդ մնացած վառելիքի միջոցով 15 տարի հնարավոր է կարանան շահագործեն, ու հա, կհասցնեն երևի առաջնահերթ նպատակները, որ դրված են անեն, հայտնաբեր, հենց առաջի օրը Ջեյմս Վեբը ասում, որ ջուրը հայտնաբերել, ավելի ջրային գոլորշի, այդ եղել է շատ հեռու, կարծեմ 400-ի կարգի լուսատարի հեռավորության, մեր գալակտիկայի մեջ արևի ուրիշ արևը, ու գեր հսկա մոլորակա իրա մոտ, գազային հսկա, չէ, կարծեմ հենց, ու իր առաջի օրը հենց նկարել է, ու սպեկտրալ գծերով, սպեկտրոգրաֆիայի միջոցով իմացել են, որ այնտեղ ջրային գոլորշիներ կան, ու ջրային գոլորշիների կուտակումներ, այսինքն կամ ամպեր, կամ սառույցներ, ու նաև մեր արեգակնային համակարգում, մեր արեգակնային համակարգը ուսումնասիրելու համար է Ջեյմս Վեբը, այսինքն փոքր մարմիններ, ուրանի մոտ փոքր Կոյպերի գոտին, հա, Կոյպերի գոտին, նաև Յուպիտերի նկարել կա շատ գեղեցիկ, Բևեռային, բավականին տպավորիչ է, ինֆրակարմիր տիրույթում արված նկարա, հա, անգամ Յուպիտերի օղակներն են երևում, որը օրինակ Հաբլի արած օպտիկա, լույսի օպտիկական դիապազոնում արված նկարներում չեն երևում, ու նաև ուսումնասիրում է, նրա համար է Ջեյմս Վեբը, որ ուսումնասիրի մեր արեգակնային համակարգում այն մարմինները, որտեղ կարա ինչ-որ կյանք լինի, օրգանական նյութեր լինեն, ու նաև ջուր, այսինքն Յուպիտերի արբանյակ Եվրոպան, ու նաև Սատուրնը ունի արբանյակ, որի վրա ջուր կա, ջրային սառույց, մի քանի այդ ձև արբանյակներ կան, որոնք արտաքին շերտը սառույցից է կազմված, ու կա ենթադրություն, որ դրանցից ավելի ներքև, ավելի մեծ խորությունների վրա կա ջրային օվկիանոս, ու այդ ենթադրության պատճառներից մեկը ջրային գեյզերներն են, որոնք որ դուրս են հորդում այդ արբանյակներից, ու այդ Ջեյմս Վեբի հենց տիրախներից մեկը նաև այդ սառցե արբանյակներն են, ճիշտ ես ասում, ու դրանցում նաև հավանական կյանքի հայտնաբերումը, որովհետև կա վարկած, որ հնարավոր է այդ օվկիանոսներում ինչ-որ տեսակի կյանք լինի, ու Ջեյմս Վեբը
հենց այդ գեյզերներն էլ ա ուսումնասիրում, այսինքն նայում ա ինչ-որ պինդ մորորակ ու իր ինքը կարող ա նենց ենքան մեծացնի պատկերը, սենց ասեմ, որ կարողանա տարբերի այդ գեյզերները ու դրանցից եկող լույսը ու թե ինչ ձևով ա այդ լույսը փոխվել, այսինքն կախված թե այդ գեյզերում ինչ ձևի գազ ա, մենք կարենք տարբեր ձևի ճառագայթա գալիս, որոշ ճառագայթների, որոշ երկարություններ չեն հասնում մեզ, կամ հակառակը ավելի շատ ինտենսիվությամբ են գալիս, ու այդ ամեն ինչը դիտելով մենք կարենք հասկանանք շատ մեզանից շատ հեռու ինչ գազեր են այդ մոլորակի վրա, ու նաև James Webb-ը նպատակներից ա CO2 գտնել ուրիշ էքզոմոլորակների վրա։ James Webb-ի նախապատմությանը մի փոքր գանք, ինքը տիեզերք պետք ա ուղարկվեր դեռևս 2007 թվականին, սակայն տարբեր պատճառներով, բազմակի անգամներով հետաձգվեց տիեզերք ուղարկվելու տարեթիվը, ու դրա արդյունքում նաև բազմակի անգամներով ավելացավ բյուջեն, այն գումարը, որը ծախսվում էր այդ աստղադիտակի կառուցման համար, ու վերջին տվյալներով աստղադիտակի կառուցման համար ծախսվել էր մոտ 10 միլիարդ դոլարի կարգի գումար, ինչը բավականին մեծ թիվ է, ու անգամ կար մի պահ, երբ ֆինանսավորումը ընդհանրապես ընդհատվել էր ու հնարավոր էր նաև չեղարկվեր James Webb առաքելությունը, այս առումով կուզեի քո կարծիքը հայտնես, արժի արդյոք այդքան գումար ծախսել տիեզերական աստղադիտակի կառուցման համար, որովհետև խիեմեսի հարցնում, որովհետև կա տարածված կարծիք, որի համաձայն այդ գումարները անտեղի են ծախսվում ու օրինակ ավելի լավ աղքատներին բաժանվեն։ Այդ կարծիքները սխալ են, որովհետև առաջնահերթությունը գիտությունը, այսինքն գիտությունը պետք է առաջնահերթությամբ տրվեն այդ գումարները, ասեմ ինչի, որովհետև երկու հիմնական պատճառ կա, մեկը այն, որ ասցիք այդ գումարները կարող են աղքատներին տան, նաև ասում են, որ կարող են բնապահպանական հարցեր լուծել, ինչ որ աղետներից խուսափելու համար։ Ձեր երկրում եղած խնդիրներ էլի, սենց կարանք իրան պատասխանենք։ Գիտությունը նաև ուսումնասիրում առաջին հերթին են, ինչը կարա լինի հետագայում երկրի հետ, այսինքն աստղագիտությունը, որ զարգացել է, ասենք ուղարկում են Սպուտնիկներ Վեներա Մարս, մենք Վեներան իմանում ենք, որ Վեներան էլ Մարսն էլ երկրի պես էին ժամանակին, ու տենում ենք, որ և Մարսը և Վեներան հիմա համ երկրից են տարբերվում շատ-շատ ու համ իրարից են տարբերվում, Վեներան նույն CO2-ի պատճառով դարձել է շատ-շատ տաք մոլորակ, իսկ Մարսը ընդհակառակը համ գիտենք, որ իր վրա տեսնում ենք գետերի տեղեր կային, իսկ հիմա ոչ մի բան չկա, ամայի է, ու դրա միջոցով մենք կարենք իմանանք ինչ ա լինելու երկրի հետ, ինչ ա սպասվում, հասկանանք այնտեղ ինչի ա այդ ամեն ինչը եղել ու կանխենք այդ երկրի վրա։ Այսինքն ուսումնասիրելով Մարսը մենք կարանք նայենք դեպի ապագա ու տեսնենք, թե ինչ ա հնարավոր լինի, ինչն է հավանական, որ կլինի երկրի վրա ու ինչ պատճառ։ Այսինքն օրինակ կարող ենք հասկանալ Մարսում օվկիանոսի, ենթադրյալ օվկիանոսի վերացման պատճառները ու ըստ դրա հասկանալ, թե որքանով են հավանական այդ գործընթացները նաև երկրի վրա։ Ու կան էլի մոդելներ, որոնք բնութագրում են կլիման երկրի, թե ոնց կփոխվի ժամանակի ընթացքում, որոնք նաև այդ ուսումնասիրություններից են գալիս Վեներայի ու Մարսի, իսկ մյուսը այն է, որ այն շատ-շատ բաներ, որոնք մենք օգտագործում ենք կենցաղում ու ընդհանրապես մեր համար թվում են շատ պարզ, իրականում եկել են գիտությունից, ինչ-որ ժամանակ առաջ գիտության մեջ ինչ-որ նոր սարքեր են ստեղծել, որոնք հին սարքերը արդեն չէին կարող օգտագործել, ավելի մեծ ճշգրտություն էր պետք, ու մտածում են ինչ-որ նոր մտքեր, նոր իդեաներ, նոր սարքեր են ստեղծում, հետո այդ սարքերի ինչ-որ սարքերը կամ հենց սարքերի մեջ օգտագործող ինչ-որ բաներ, մարդիկ հասկանում են, որ կենցաղում կարան շատ օգտակար լինեն, օգտագործվեն, ու հիմա մեր կենցաղում շատ-շատ իրեր հենց գիտության զարգացման հետևանք են, ուղղակի որոշ ժամանակ հետո է տեղի ունենում, այսինքն հիմա այն ինչ կատարում է գիտության մեջ, որոշ ժամանակ հետո հասնելու է մեզ, ու այդ մենակ օգուտ է տալու։ Տես, տիեզերքի հետ կապված բազմաթիվ կարևոր ու ուշագրավ խոսակցություններ կան, օրինակ, չգիտեմ,
արեգակնային համակարգից դուրս գտնվող մոլորակներում կյանքի գոյությունը, չգիտեմ, որքանով ես դու հավանական համարում արեգակնային համակարգից դուրս գտնվող մոլորակներում կյանքի հայտնաբերումը, մանավանդ այն դեպքում, երբ ունենք Ջեյմս Վեբի նման հզոր սարք, ով որ նաև նախագծված է, որպեսզի երկրից 15 լուսատարի հեռավորությամբ հայտնաբերի այն մոլորակները, որոնք ջերմաստիճանով մոտ են մեր մոլորակին։ Հա, կյանք հայտնաբերելը հենց կյանք բանական կամ ցանկացած դժվար է լինելու, բայց բոլոր պայմանները հեշտ է, այսինքն կյանքի համար նախապայմաններ գտնելը հեշտ է լինելու, ոնց որ ասացինք արդեն հենց առաջի օրը հայտնաբերվել է ջրային գոլորշով մոլորակ, ու Ջեյմս Վեբը նաև ուսումնասիրում է ածխաթթու գազի պարունակություն, կարա ուսումնասիրի, թե ինչքան ածխաթթու գազ կա, կա թե չէ, ուսումնասիրի նաև օրգանական նյութեր, որոշ կան թե չէ, մեթանը օրինակ, հա, ու հա, ասացիք, որ 15 լուսատարի հեռավորության վրա երկրի մոտ, երկրի նման, բայց նաև շատ ավելի մեծ հեռավորությունների վրա կարող է ավելի մեծ մոլորակներ ուսումնասիրել, Յուպիտերի պես կամ դրա կարգի զանգված ունեցող, ու էլի հա, հնարավոր է ուսումնասիրել ու գտնել, որ բոլոր նախապայմանները կան ինչ-որ մոլորակների վրա, ու ուսումնասիրել նման մոլորակները ու համեմատել երկրի հետ, ամենակարևորը երևի տեսնել, թե ինչ նմանություններ ունի երկրի հետ, եթե ամեն ինչ լավ լինի, հնարավոր է ինձ թվում է, ամեն դեպքում հավանական ես համարում։ Հա, ճիշտն ասած, ես էլ եմ լիահույս, որ գուցե ոչ հիմա, գուցե ոչ Ջեյմս Վեբի միջոցով, բայց ապագայում հայտնաբերվի կյանք ցանկացած տեսակի, պարտադիր չէ բանական կյանք, քանի որ բոլոր կանոնները դրան են տանում, ու կոնկրետ մեր գալակտիկայում միլիարդավոր էկզոմոլորակներ կան, ու դրանցից մի քանի տոկոսը նման են մեր մոլորակին, ու այդ մի քանի տոկոսն էլ բավական մեծ հույս է ներշնչում, որ հնարավոր է նաև այդ մոլորակներում կյանք լինի, ու այս դրական նոտայով կցանկանա եզրափակենք մեր այսօրվա պոդքաստը։ Բունկ.TV սիրելի ունկնդիրներ, այսքանով եզրափակում ենք մեր պոդքաստը, մեր հյուրը Վյաչեսլավ Պետրոսյանն է, շնորհակալություն։